Այսօր բանը լքել է ոչ մորան։ Ասացի կը հիշեմ, եկա կանգնա ժամերկության չկարեցով ամբողջությամբ հիշեի։ Կանգնած մտածեցի, ստիված գրեցի։ Լավ, ինչ որ է, այսօր ես 1000 բան եմ մտածում։ Չեմ մարդարանում, բայց չեմ հիշում, ես անգիներից լավ չեմ, պատմելուց լավ եմ, անգիներից լավ չեմ։ Ուրեմն, այսօրվա ընթերցումը լավն է, ինչպես բոլոր օրերին է, բայց այսօրվան լավն է, որտեղ նախ ավետարանը մեզ խնդրում է, որպեսզի մենք աղոտ կանենք մշակների համար, հիմա խնդրեք հունսկի տիրոջը, որ մշակներ տացես։ Եթե անդրադառնանք այդ հատվածին, ուրեմն կարելի է կարճ կոնկրետ ասել, որ երբ մենք աղոթում ենք մշակների համար, մենք աղոթում ենք ինքներս մեզ համար։ Ինչու, որովհետև ասում եք խնդրեք հունսկի տիրոջը, որ մշակներ տացես։ Հիմա տեսեք, ես եմ այգի ունեմ։ Հիմա ինձ Հիսուս Քրիստոս չի ասում, Տեր արնակ, քանի որ դու այգի ունես, մշակներ հան, որպեսզի քո հունսկը հավաքեն։ Ինչ որ խմբի ասում, ասում եք խնդրեք հունսկի տիրոջը, որպեսզի մշակներ տացես։ Ուրեմն այդ հունցքը ում համար է, այն մարդկանց համար, ովքեր խնդրում են։ Երեխուն ասում, ուզում ես հաց ուտես, հա, խնդրի մամային, թող քեզ ճաշեք։ Ուրեմն ճաշը եփում է երեխայի համար, երեխան խնդրում է մամային, որպեսզի մաման առողջություն ունենա, հնարավորություն ունենա, ճաշեպի, որ ինքը ուտի։ Ուրեմն ոչ հունցքի տիրոջն է պետք այդ մշակները, հա, եթե այնպես նայեմ, ոչ էլ հունցքին է պետք այդ մշակները, այլ այն մարդկանց, ովքեր խնդրում են նախ և առաջ հունցքի տիրոջը, որպեսի մշակներ անի, որովհետև այդ հունցքը իրենց համար։ Ուրեմն շատ իմաստալից խնդրանք է Տեր Հիսուս Քրիստոսի կողմից մեզ ուղված, որպեսի մենք միշտ խնդրենք Աստծուն, որպեսի իր հունցքի համար, իր հունցքը հավաքելու համար մշակներ տա, որ մենք ուշտենք, որ մենք ուշտենք, որտեղ յուրաքանչյուր մշակ կոչված է հավաքելու հունցքը և տալու իր նպատակին։ Հետաբար հոգևորականները որպես մշակներ Աստծո կողմից տրված ձեզ համար, հավատացյալների համար, որպեսի մշակը հունց կանի և այդ հունցքը տա հավատացյալին։ Հունցքն էլ տիրոջ խոսքն է, որ մենք պիտի հավաքենք և տա։ Ուրեմն առասարակ տիրոջ խոսքի նկատմամբ մի քանի դրսևորումներ ունեմ մարդիկ, մի քանի բազմաթիվ դրսևորումներ, բայց մի քանիսը ես եմ նկատում։ Նախ մարդկատիրոջ խոսքը լսում է, որպեսի այն անմիջապես բերի և համաձայնեցնի իր կյանքին։ Ա, իմ համար է ասել, հեսար իմ կյանքի ես պահին բռնեց։ Մարդկա լսում է տիրոջ խոսքը և ասում է, ես չհասկացա ինչ ասում։ Չեմ էլ կարող հասկանալ, այդ ինչ-որ վերին բաներ են կամ ինչ-որ շատ ցածր պարզ բաներ են, հա, կախված է մարդու հպարտությունից, ընդունակությունից և նրա ունեցած դիրքորոշումից։ Մարդը կա լսում է խոսքը միայն իրա նյութական հաջողությունները անելու։ Ես օրինակ նույնիսկ լսել եմ տարբերակ, ասում է, երբ մարդը մի գործ պիտի անի կամ ինչ-որ մի բան պիտի անի, բռնում է ավետարանը, պատահական բացում է, պատահական կարդում է, այդ կարդացածը բերում համեմատում է իրա գործի հետ, ասում է, հա, ուրեմն կլինի կամ չլինի։ Սա կուշագության նման մի բան դարձավ, այսինքն ավետարանը մարդը տիրոջ խոսքը ծառայեցնում է, որպեսզի իր հետ օրվա այդ նյութական աշխարհի խնդիրը ինքը կարողանա լուծել։ Եվ մի ուրիշ տեսակ էլ կան մարդկանց, ովքեր ծայրահեղ վիճակի մեջ, դա կլինի հիվանդություն, դա կլինի նեղվածություն, միշտ փորձում է իր ծայրահեղական այդ վիճակը, վիճակի պատասխանը գտնել Սուրբ Գրքի մեջ։ Այս ամեն ինչը լավ է, բայց ցավոք սրտի այս ամեն ինչի լավը դառնում է վատ, երբ այդ վիճակը լուծվեց, մարդը թողնում է տիրոջ խոսքը։ Այսինքն մարդը տիրոջ խոսքը ոչ թե օգտագործում է կյանքի համար, այլ օգտագործում է կյանքի մեջ պահի համար, կյանքի մեջ պահի համար, և սա լավ չէ, և սա լավ չէ։ Այսօրվա առակած գիրքը մեզ ասում է հետևյալը. պահիր իմ խոսքերը քո սրտի մեջ, քանզի դրանք կյանք են գտնողների համար և բժշկություն ամբողջ մարմնի համար։ Ուրեմն տիրոջ խոսքը պահի համար չէ, վարկյանի համար չէ։ Այսօր նեղված եմ, տիրոջ խոսքը լսեմ, վաղը ուրախ եմ, Տեր ինձ պետք չի քո խոսքը, ես երեկ էի նեղված, երեկ էի պետք ինձ։ Սա նմանվում է մարդ և բժիշկ հարաբերությանը։ Ես հիշում եմ իմ բժշկին, երբ ես հիվանդ եմ,
Ես գնում եմ իմ բժշկի օգնությանը, երբ ես վատառողջ եմ։ Եթե առողջացա, բժշկի դուր գնացող չկա։ Այդպես նաև մեր ժողովուրդն է այցելում եկեղեցի հոգևորականի մոտ, գիտեք։ Կան դեպքեր, երբ մարդը գալիս է եկեղեցի, խնդիր ունի, նեղված է, ինչ-որ հարց ունի, խոսում է, Տեր Հայրին էլ հետը գծում է իր նեղվածությունների մեջ, Տեր Հայրին էլ դարում է իր հետ այդ ցավը տանող, հա, հիսով, վիշտը, պարատող, մեկ, երկու, երեք, կամաց-կամաց ամեն ինչ դզվում է, վերջ, մորանում են եկեղեցու մասին, մորանում են եկեղեցու տեղի մասին, Դավիթ համբերի, ուրեմն, ստացվում է, որ եկեղեցին և հոգևորականը հիշվում են որպես բժիշկ ուղղակի այդ պահը լուծելու համար, այդ հարցը լուծելու համար։ Եվ ուրեմն այսօրվա արագած գիրքը մեզ ասում է, որ տիրոջ խոսքը կյանք է, ուրեմն տիրոջ խոսքը մեզ ոչ միայն բժշկություն է, մեզ ոչ միայն պահի հետևանք է, այլ կյանքն է մեր, ամենօրյա ապրումն է տիրոջ խոսքը։ Եվ պարտադիր չէ, որ ես տիրոջ խոսքը բացեմ կարդամ, որ գտնեմ այսօր ինձ հետ համապատասխանող ինչ-որ մի բան։ Ես տիրոջ խոսքը կարդում եմ, որպեսզի ես ինձ համապատասխանեմ այդ խոսքին։ Եթե ես մի դժբախտություն եմ ունեցել, Աստվածաշունչը կարդում եմ, ասում եմ, փորձեմ գտնեմ իմ դժբախտության նման ինչ կա, այսա։ Բայց հակառակը, երբ մարդը առավոտյան արթնանում է տիրոջ խոսքը կարդում է, ասում է, ուրեմն ես այսօր պիտի փորձեմ այսենց ապրել, ես այսօր պիտի փորձեմ այս պատկամի մեջ ինչ-որ բան անել, ստացում է, որ ոչ թե խոսքն է հարմարվում մեզ, այլ մենք ենք հարմարվում տիրոջ խոսքին։ Եվ եթե մենք ենք հարմարվում տիրոջ խոսքին, նշանակում է մենք ենք հարմարվում Աստծուն, և նշանակում է, որ մենք դառնում ենք Աստծո հետևորդներ։ Ուրեմն մեր կյանքը սկսվում է այդ տիրոջ խոսքի մեջ, ոչ թե տիրոջ խոսքն է սկսվում մեր կյանքի մեջ, որովհետև խոսքը ամեն ինչից առաջ է, այլ մեր կյանքն է սկսվում տիրոջ խոսքի մեջ։ Եվ հետո ասում է, եւ գտողների համար, եւ բժշկություն է ամբողջ մարմնի համար, ամբողջ մարմնի համար։ Ուրեմն առասարակ ստատիստիկորեն այսպես ցուցանիշը ցույց է տալիս, որ մարդիկ Աստծուն են փնտրում ավելի շատ հիվանդության մեջ, ծանր հիվանդությունների մեջ, մանավանդ մարդը սկսում է Աստված փնտրելու իր, հա, վերջապես առաքելությունը կյանքի մեջ։ Ուրեմն այդ հիվանդության մեջ Աստված փնտրելու այդ առաքելությունը մի փոքր գաղտնիք ունի։ Երբեմն մարդը փնտրում է Աստծուն, որպեսզի շուտապույտ ձևով պրծնի իր մարմնի ցավից, ազատվի իր մարմնի ցավից։ Ավետարանի մեջ մի քանի դրվագներ կան, չէ, երբ մարդը մոտենում է և բժշկվում է տիրոջը, կամ Տերը մոտենում է հիվանդին, ձեռքը դնում է, բժշկվում է։ Բայց այստեղ մի գաղտնիք կա, այդ բոլոր հիվանդների մեջ հավատն էր խոսում, նախ և առաջ։ Ամենապարզ օրինակը տերատեսկինը մոտեցավ Տեր Իսուս Քրիստոսին, այո, ուներ այդ փափակը, որ իր հիվանդությունը վերջանար, պրզներ այդ հիվանդությունից, բայց տեսեք դուք իրեն իր հավատքի մեծությունը, ասում է, եթե նույնիսկ կղանցքին կպնեմ, հա, պեշին կպնեմ, բավարար է, որպիսի առողջանան։ Ուրեմն հավատքը հոգևոր մղեց իրեն, որպիսի կտնի մարմնավոր առողջություն։ Ուրեմն տիրոջ խոսքը, երբ մեր հավատքի մեջ է հաստատվում, այն ժամանակ է, որ մեր մարմնական առողջությունը հաստատվում է տիրոջ կամքով։ Քանի մենք տիրոջ խոսքով չենք հաստատված, մարմնական առողջություն փնտրելը դառնում է ավելի ցածր մագարտակի մի բան։ Ինձ պետք չէ Տեր Աստված ով է, ինչ է, եկեղեցին, էս, էն, էն, հա, ինձ պետք չէ տիրոջ խոսքը, դե Աստված կա, դե դու աղոտ կարա, թողի մեր ախեն բժշկվի։ Այսինքն մարդը պայման է տնում Աստծո հետ, եթե դու կաս իմ երախոմ բժշկի, այն ժամանակ քեզ կհավատա։ Այդպես էին փարիսեցիները, եթե Աստված ես, եթե դու ես, հրաշք գործի, մենք կհավատանք քեզ։ Եվ վերջո խաչի վրա ասացիք, չէ, եթե Աստված ես, հլը դու ինքդ քեզ ազատիր, ես սրանց էլ ազատիր, մենք այդ ժամանակ քեզ կհավատանք։ Ուրեմն այսպիսի պայմաններ Աստծո հետ կապել պետք չէ, մեղմ ասած պետք չէ, որովհետև Տերը հոգիների և մարմինների բժիշկ է, և տիրոջ խոսքը հոգին արթնացնելով
մարմնին էլ ուժ է տալիս։ Գիտեք ինչու՞, որովհետև մարդը կոչված է հոգով ապրելու, իսկ հոգին, քանի որ ինքը մարմնավոր արտահայտություն չունի, մեր մարմինն է հոգու արտահայտությունը, եւ հոգու փապակները մարմինն է իրականացնում։ Եթե ես ուզում եմ սրտանց ինչ-որ մեկին օգտակար լինեմ, չէ՞, հոգու փապակ է դա, հոգին փապակում է, բայց բան չունի անելու, չի կարող ոչ մի բան անել այս պարագայում։ Եվ ուր է գործակից է դառնում մարմինը հոգու։ Հոգին մարմնին ստիպում է, որպեսզի մարմինը ձեռք տանի գրպանը, քանի դրամը հաշվի կամ չհաշվի, եւ դա դիմացին։ Այսինքն ստացվում է, որ հոգու փապակին ծառայում է մարմինը։ Հետեաբար, երբ որ մենք հոգեոր տկարության մեջ ենք եւ մարմինն էլ հիվանդ է, եթե նույնիսկ մարմինը առողջանա, այդ մարմինը պետք չէ Աստծու, որովհետեւ այն հոգեոր գործեր չի գործել։ Եվ փորձանք է լինելու այդ մարդու համար, որովհետև վերջում դժոխքի բաժին է լինելու, քանի այդ մարմնի մեջ առողջ մնաց, բայց հոգևոր ոչ մի բան չարեց իր հոգու փրկության համար, իր անձի փրկության համար։ Ուրեմն, երբ հոգին է առողջանում, Տերը հանգիստ է, ասում է լավ է, հոգին առողջ է, ուրեմն մարմինը կծառայեցնի այդ հոգևոր փապակին և կարժանանա, ուրեմն իրեն առողջացնեն, որպեսզի կարողանա, հա, մարմնավոր գործերով հոգևոր իր ընթացքը ցույց տա։ Ուրեմն բժշկությունը տիրոջ խոսքի գալիս է հոգուց։ Երբ մենք բույն ենք դնում մեր հոգու մեջ տիրոջ խոսքի ներկայությունը, նա ոչ միայն շփվում է մեր հոգին, այլ նաև մեզ ուժ է տալիս, որպեսզի մեր մարմինը առողջ լինի, ծառայի հոգևոր փապակ։ Երբեմն էլ կայտակություն կա, ասում են մարդը այդքան հոգևոր լիցք ունեցող մարդ է, այդքան հոգևոր կյանքով ապրող մարդ է, բայց մարմինը հիվանդ է, այդտեղ էլ Պողոս Արաքյալի խոսքը կա, չէ՞, տկար մարմինը ցույց է տալիս տիրոջ փառքը։ Տերը ուժեղների միջոցով չի խոսում, Տերը տկարների միջոցով է խոսում, որպեսզի իր փառքը երևա այդ տկարության մեջ, որպեսզի նայես, ասես, էս հիվանդ մարդը, էս խեղճ ու կրակ մարդը, հլը նայի, վրեն հալ չկա, հա, հիվանդ, գլխացավով, չգիտեմ, անտամահատված, հյուծված, հլը նայի, ինչպես է տիրոջ փառքը կովերքում։ Եվ պատմության մեջ կա, մեր օրերում էլ կան բազմաթիվ մարդիկ կան աշխարհում, ովքեր իրապես խնդիր ունեն մարմնական, հա, անտամահատված են, չգիտեմ, սայլակին են կանված, եւ այլն, չեն կարող շարժվել, բայց երբ իրենք տիրոջ մասին են խոսում, ամբողջ աշխարհն է լսում երերիքին։ Հետեաբար Տերը միշտ չէ, որ առողջ մարմնի ներկայությունը երաշխիք է Աստծո հետ լինելու, բայց բժշկությունը, դա հոգևոր բժշկությունն է, որ մղում է մարդուն անձին ապրելու Աստծո հետ, առողջ անձ լինել Աստծո հետ հարաբերության մեջ։ Ուրեմն բժշկությունը ոչ թե միայն մի ցավից ազատվելն է մարմնական, այլ բժշկությունը, երբ մարդը հոգևոր առողջության մեջ է եւ առողջ հարաբերության մեջ է Աստծո հետ, այդ առողջության դեպքում մարդը կարող է նույնիսկ հրաշքներ գործել տիրոջ փառքով։ Հա, բազմաթիվ քաղցկեղով հիվանդ մարդիկ են, չէ՞, երբ սկսել են հավատալ Աստծուն, սկսել են տիրոջ կամքով ապրել, քաղցկեղը վերացել է եւ իրենք շարունակել են տիրոջ փառքի մասին խոսել ու ապրել այդ փառքի մեջ։ Հետեաբար այդ բժշկությունը տիրոջ բժշկություն է, որտեղ Տերը տալիս այն բժշկությունը, որպեսզի մարդը դառնա դեպի Աստված, մնա Աստծո հետ հարաբերության մեջ եւ դրանով կարողանա տիրոջ փառքի մասին վկայել նաեւ ուրիշներին։ Այլապես մեր նման չեն, մի տեղը ցավում է, գնում ենք վազում ենք, Տեր աջա, մի աղոթք կարա, գլխացավը ազնի, Տեր աջա, մի աղոթք կարա, փոշկիկից ցավը ազնի, Տեր աջա, հա, այդ ամենը չպետք է, հասկանալի է, մենք դեռ այդ վիճակի մեջ ենք, բայց մենք պիտի հասկանանք, Աստծո բժշկությունը գալիս է մեր հոգից, մեր հոգուց, մեր ներքին բժշկությունից։ Երբ մարդը ապաշխարությամբ շտկվում է, նաև իր մարմինը դառնում է ծառայի հոգուն և սկսում է սպասարկել այդ հոգևոր փապակներին, իսկ յուրաքանչյուր հավատարիմ ծառա Տերը չի թողնում խեղճ, Տերը ամրաստում է իրեն, հաստատում է իր ընթացքի մեջ, որ մարմինը ծառայի տիրոջ փառքի համար։ Այսօր այս բան Աստված օրհնում է, այլապես ես